Ավ օտենքսիրներ Գտնավոր հայր մինչ իմա գանկնած ենք ու խոսքիդ առաջ գենտանի խոսքըդ այն խոսքըդ որ որբես հունդ է հանդիսանում մեր հոգևոր գյանքերի համար այն հույն հունդը որով ծանվելով մեր հոգիներում մտքերում վդուղ է արտացրում դուր որ դեր այդ հունդը խոսքիդ սերմը մեր գյանքի, սրդի մտքի լավակույն հողի վրա ընկնի և այդպիսով արդյունքը տեսնենք, բդղապեր գյանք ունենանք, դու փառավորվիս, մենք ուրախանանք, սիրովդ լցվենք և այդպիսով եկեղեցիդ կառուցվի, քու պարքիդ համար, ամեն, ամեն. Մեծապես քնահատում եմ և քնահատվում է ձեր նվիրումը, ժամանակի նվիրումը, իմ մասնավորապար դերոջը դունը քալու։ Իմ քնահատանքս այնքան էլ կարևոր չէ, որքան ավելի Աստված, Աստծո քնահատությունը, որ մեզ քնահատում է և վարձահատույց է լինում, նրա համար, որ մենք մեր առօրյա վազվզուկից ժամանակի հատվածը մի կողմ ենք տնում, ասելով, ով դեր այս ժամանակը քեզի կպատկանի, ես քո դունը պիտի գամ, խոսքի չուրջ պիտի հավաքվիմ, և քո խոսքով ուզում եմ սնվել։ Աստված կնահատում է, որովհետև մենք նախապատիվ ենք համարում այս ժամը։ Ոչ միայն կնահատում է, այլ նաև վարձահատույց է անում, ինչպես Եբրայեց նամակի մեջ կսե, վարձահատույց կլանոնց։ Եվ ես հավատում եմ, որ այդ ժամանակը, որ մենք դրամատրում ենք դերոջը դան մեջ լինելու, անբդուղ չի մնալու։ Այս ժամանակը, ժամը 7-ից միջև 8-ից կեսը, Կամ որևի մի ժամանակ, որ դերոջը դունը գուքանք, նրա խոսքի շուրջ կհավաքվինք, այս ժամանակը շատ թանկ է, շատ թանկ է, սիրելներ, և մի կուցե հիմա չկարողանանք այս ժամանակի արժեքը լիովի հասկանալ կամ ըմբռնել, մի կուցե, բայց իր ժամանակին, այս ժամանակը իր ժամանակին իր բդուղն է դալու։ Մինչ կուկամ դերոջը ներկայության մեջ, մինչ նրա խոսքի շուրջ կհավաքվին, հավաքական պաշտամունքով, հավաքական այս ընտանիքը միատեղ կուկան, և գսունուցանեմ իմ հոգիս դերոջը խոսքով, այս հունդերը կընդունիմ իմ հոգուս և մտքիս մեջ, իր ժամանակին բդուղը պիտի տամ, պիտի տեսնենք, որ ուշ կամ գալուխ գանուխ ձիլ է տալիս, և այդ բդուղը մենք անպատճառ պիտի վայելենք։ Սա երրորդ չորեքշաբթին է, որտեղ միասնապար սերդում ենք հոգևոր բդղապերության սկսմունքները։ Ձննդոց կրկի սերդողության 65-րդ չորեքշաբթին է, բայց երրորդ չորեքշաբթին է, որ սերդում ենք հոգևոր բդղապերության սկսմունքները։ Սերդում ենք Աբրահամի կյանքը, ձննդոց կրկի 18-րդ գլուխը մենք հասել ենք մեր աստվածաշունչը գլուխ առ գլուխ կամ կարևորակույն հատվածներ սերդողություններում և տեսանք պատճառները, թե ինչու համար Աբրահամ անբդուղ էր մնացել մինչև այս իր դարիքում, բայց նա բդուղ էր ուզում, զավակ էր ուզում, և այնպես այդ բոլոր ֆիզիկական պատկերների մեջ կա հոգևոր պատկերը, որքան որ կարևոր է, որ Աբրահամ ունենար ֆիզիկական բդուղ, Իսահակը խոստումի հավատքի որդին, նույնքան կարևոր է հոգևոր բդղապերությունը մեր կյանքերում, այդ տասն է, որ Աստված կուզե մեզ իրապ, և տեսանք, թե ինչպես Աբրահամ դակավին անբդուղ էր, և իր այս ոչ բդղապերության լուծման պատճառները սերդելիս մենք անցած չորեքշաբթին, որ մեր առաջ նոր բադուհաններ բացվեցին, և այդ բադուհանների մեջից նայելով լուծումներն ենք տեսնում, նոր գտագարանը հին գտագարանի բադուհաններն են,
Եվ բացում ենք այս պատուհանները, եւ անոր միջով նայում ենք, մենք տեսնում ենք 5 դագարանում քոյություն ունեցող կամ առաջացած խնդիրների լուծումները։ Դրա համար շատ կարևոր է հինը եւ նորը միասին սերդել եւ ամբողջությունը մեր առաջնին։ Այսօր սերդեցինք եւ տեսանք այդ անցյալ 2-4 շաբթիների ընթացքում Աբրահամի ոչ բդղապետության պատճառները։ Եվ այսօր գշարունակենք։ Անցյալ 4-7 օրը, երբ մենք սերդեցինք, իմաստնավորապես մենք սերդում ենք Հովաննու ավետարանի 15-րդ գլխի առաջի 6 համարները եւ կապվում այս բոլորը Ծննդոց գրքի 18-րդ գլխում, եւ մենք տեսանք այնտեղ, թե ինչպես Տեր Հիսուս կներկայացնե մեզի հոգևոր բդղապետության սկսմունքները, եւ այնտեղ մենք տեսանք 3 տասագարքի հոգևոր վիճակ ունեցողներ, անոնք, որոնք Քրիստոսի վրա հաստատված են եւ բդուղ չեն բերում, անոնք, որոնք Քրիստոսի վրա հաստատված են եւ բդուղ են բերում, եւ անոնք, որոնք 6-րդ համարում Քրիստոսի վրա հաստատված չեն։ Եվ տեսանք այս 3 տասագարքի հոգևոր վիճակ ունեցողներին։ Եվ մենք առաջին տասագարքի վրա ենք հենվում, որովհետև շատ ավելի գաբ ունի Աբրահամի հետ, որ Աբրահամ դաղամին հավատքի մարդ էր, Աստծո զավակն էր Աբրահամ, բայց դաղավին բդուղ չուներ, Աստծո վրա հաստատված էր, բայց բդուղ չուներ։ Եվ միշտ առաջի դարբերակի վրա մենք միասնապար աշխատում ենք այս 2-3-4-7 օրերը, եւ տեսանք, թե ինչպես է վերաբերվում մշակը Հայր Աստված, ամոր իմ վրա հաստատված է եւ բդուղ չի բերում հայրենի մեջ, եւ որոշ թարգմանություններում մեջ, գրեթե բոլոր թարգմանություններում գրեթե գրված է, որ գգդրե այն, եւ մենք տեսանք բնակրում, թե ոչ թե գգդրե, այլ այիրի փարսերդեցին հունարենով, դե նշում է, որ վեր կբարձրացնի մարդամասունները իման օրենց էս չօգնեցնեմ, անոնք, որոնք գուզեն, կարող եք ցայնասկավարակները գրատարանից բադվիրեք, հավատում եմ, որ հիանալի սերդեղություն է բոլոր մեկնությունները։ Ուրեմն, եւ վերջացանք անցյալ 4-7-ի մեր սոր դուն գնացինք երեկոյան ժամը 10:00-ից 11:00-ի մոդեներ, 4-7-ի հերացայինը զարգավ, պատրաստում էի, որպես այդ բոլորը տասավորեմ, եւ DVD-ները, ինտերնետը, ուեբսայթի վրա դրի, աշխատանք սանում եմ, եւ 11-ի մոդերներ քիշերը, եւ հերախոսը զանգեց, եւ մեր հավատագիցներից մին, անոնը չէ դալ, ասին անիմաստ խորիմ, կարևորը միտ կնեմ, մեր հավատագիցներից մին ասավ, Հովանես եղբայր, ես հունարեն լավ դիրաբեդում եմ, եւ Հունաստանում դարիներ ապրել եմ, եւ հավատաց հավատքի կյանքի մեջ եմ, եւ ասաց այս մեր հավատագիցը, ասավ, ես Հունաստանում շատ հայտնի աստվածապան, քարոզիչ, վարդապետ, սուրբ գրքի վարդապետ Վանվաս, ճանաչում եմ ինքը աստվածաշունչալ հրադարագած է Վանվասը, Վանվասը եւ Պորտինոս, եւ մի քանի աստվածապանների անուն տվեց հույն, որոնց կսե, ես լսած եմ անոնց քրագանությունը, գարտացած եմ անոնց թարգմանած աստվածաշունչերը, սերդած եմ, եւ կսե, ոչ մեկը այդ բացադրությունը չդվեց, ինչ որ դուք արեցիք հունարեն այդ այիրի փարի վրա։ Իվան շուշտ մոտ մի ժամ հերախոսով զրուցեցի մեր հավատացի հետ, բացադրելով այդ բոլորի պատճառը, հիմա պիտի նշեմ մի քանի դեպ, եւ այս ընթացքում ոչ թե մենք այս 2 հույն աստվածապաններ հայտնի, նաև ես այս վերջին մի քանի շաբաթների ընթացքում սերդում եմ այս հատվածը, որը չափազանց կարևոր հատված է Հովաննու ավետարան 15-րդ գլուխը, եւ անոնք, որոնք բրբդում են, սերդողություն կնեն, Ջան Մակարթեր, Ջոն Փայփեր, Չակ Սմիթ, Ջան Կորսոն, Դեյվիդ Ջերեմայա, եւ Շադեր, Էդրիան Ռոջերս, եւ ասում շատ հայտնի աստվածապաններ են միացանակներում, եւ ուրեմն այս բոլորի մեգնություններն էի սերում, տեսնեմ ինչպիսի դիրքորոշում ունեն այս համարի նկատմամբ։
Եվ այս մեր քույրը, մեր հավատագիծը, լավ քույրը, լավ, արդեն այդ եղավ, մեր հավատագիծը քույրը էր, մնաց անունը ասեմ միայն, եղավ, ասաց, որ առաջին անգամ լինելով է, որ այդ փարին ուշադրություն եմ դարձնում, եւ սա ինձ համար հայտնություն մներ, որև այդ երկու հին աստվածապանները ոչ թե այրի փարն են օգտագործում, բարձրացնել, հոգնել, այլ գդրել փարը օգտագործեն. Եվ կսի ինչպես կարելի որ այս աստվածապանների մեծամասնությունը, ոչ բոլորը, որոնք բարձրակույն հոգևոր գրթություն եւ դիդղոսներ ունին, չեն նկատել այս մեգը. Եվ բադասխանեցի, ասացի, որ որով է դեպ աստվածապանների մեծամասնությունը անհատական նախաբաշարումներով են աստվածաշունչը չանում մեկնել։ Ինչ նկատի ունեմ, դարիների ընթացքում աստվածաշունչը սերդելիս, կարդալիս, սովորեցնելիս, վարդապետելիս, իրենց մտքերում վարդապետական մոտեցումներ են որդեգրել և իրենց մտքերում վարդապետական մոտեցումներ է ձևավորվել, որով աստվածաշունչը մեկնելիս փոխանակ իրենք աստվածաշնչի վարդապետությանը գաղապարում ձևակերպվեն և ցուլվեն, աստվածաշունչն են իրենց որդեգրած վարդապետության գաղապարում տեղավորում։ Եվ այդպես մեկնում, բացադրում և հարմարացնում, աստվածաշունչը հարմարացնում են իրենց որդեգրած վարդապետությանը, և այս իսկ պատճառով բազում շփոթություններ է առաջանում։ Ես մի սկսմունք եմ որդեգրել, երբ Աստծո խոսքը կսերդենք, կմեկնենք, կսորվեցնենք, կսերդենք, դա լինի անհատական կամ սորվեցնելու համար։ Այս սկսմունքն եմ որդեգրել, նախ աստվածաշունչը սերդում ենք և տեսնում ենք ինչ է ասում աստվածաշունչը։ Նախ աստվածաշունչին գնայինք, ետքը մեկնաբաններին, մեկնագերբերին, և եթե այդ մեկնագերբերը, մեկնիչները, բացառություն տվողները, աստվածապաններ, եթե անոնց մեկնությունը կհամապատասխանի Աստծո խոսքին, ընդունելի կհամարենք, այլապես մեկ կողմ կտնենք, եթե այսպես մենք մոտենանք Աստծո խոսքին, ամեն բան պիտի լուսավորվի սիրելիներ։ Մի քիչ առաջ մի քանի անուններ տվի Միացյալ Նահանգներում աստվածապաններից, աստվածաշնչի դոկտորների և այլն, մեծամասնությունը այդ փարը, որ մեր որի վրա մենք սերդեցինք, այրի փարը անդեսում են, որպեսի հարմարացնեն իրենց որդեգրած վարդապետությանը։ Երեք գիշերը միջև ուշ նստեցի և շատ հայտնի աստվածաշնչի ուսուցիչը մեկնություն, ուզեցի լսել, տեսնեմ ինչ է կատարվում, և ցավոք սրդի, ցավոք սրդի, հավատարիմ դիրքորոշում չեն որդեգրում, երբ այս հատվածն են սերնում։ Մի զգուշ լինենք սիրելիներ, ամփոփեմ այս հատված և անցնենք մեր նյութին, ոչ բդղապերության պատճառներն ենք սերնում, և Հովաննու ավետարանի 15-րդ գլուխը, եթե ունենք աստվածաշունչեր, խնդրեմ բանանք, այնտեղ երեք տասագարքի հոգևոր վիճակ ունեցողներին ենք հանդիպում, այնքան հստակ է, մի քիչ խորը սրդել է հարգավոր միայն, մի քիչ, ոչ աստվածապան պետք է լինես, ոչ այլ դիտղոս ունենալ, մի քիչ խորը տապանցել, ներ տապանցել, ամեն բան բարձ կլինի։ Անոնք, որոնք առաջին տասագարքի ջուղերին, անոնք, որոնք ամեն ջուղ, որին վրաս է ու բդուղջի պերը, գգդրես զանիկա ցավոք սրդի, սխալ մեկնություն է, թերի մեկնություն է, գդրել փարը չի գա, այնտեղ այրի փարն է, որ վերցնել, բարձրացնել, հոգտանիլ, կուրկուրալ, այդ բոլորը մենք սրդեցինք, այդեղ, ուրեմն անոնք, որոնք առաջին տասագարքի ջուղերի գորստյան, գդրադման և մեկ
tin nedelu desagetnum patsadrutyunn en dalis vor gdrumen irents mtkum gidek umen mechperum hudan hudan yev anvani kristonianer asumen vor Եվ որ 14-րդ գլուխը գվերչնա, Տեր Հիսուս իր աշակերտները զրուցել ավարտում եւ ասում է՝ «Ելեք ասկերտանք իր աշակերտների հետ եւ իրենք իմ մտի ունին Հուդան, որ թեև Քրիստոսի հետ էր, բայց նա ուրացա, բդուղ չունեցավ, եւ որբեսի արդարացում մտան իրենց առաջի դասագարկի ջուղերի գդրատման փարը, փարին Հուդան նկատի ունին տեսեն եւ անվանի քրիստոնյաները» Որոնք ասում էին, որ թեև հաղորդագից էին Քրիստոսի հետ, բայց երբեք փրկված չեն եղել։ Անբդուղ են մնացել, եւ Աստված իրեն գդրում է Քրիստոսից եւ գրակն է դեդում։ Ինչպես որ 6-րդ համարի վերջավորության գտան, եւ իրենց մեկնության եւ բացատրության հիմքը 2-րդ եւ 6-րդ համարները իրար միացնելով եզրագացություն անելով են հաստատում։ 2-րդ համարը եւ 6-րդ համարը մեկ են անում։ Եվ ասում են, որ 6-րդ համարը ակնարկում է 2-րդ համարի առաջին դասագարկի ճյուղերին, որոնք անբդուղ են։ Որը իրականության չի համապատասխանում, հիմա պիտի բացատրեմ ինչու։ Եթե ուշադրությամբ առանց անհատական նախաբաշարումների եւ հավադարմությամբ սերդենք այս հատվածը, պիտի նկատենք, որ Աստծո խոսքը երեք տարբեր դասագարկի ճյուղերի մասին է ակնարկում եւ ոչ թե երկու։ Աստծոն ճանում են ասել, որ երկու դասագարկ այստեղ, բայց մենք տեսնում ենք երեք դասագարկ եւ շատ հստակ է, ինչից կիմանանք։ Առաջին, ջյուղերի մասին դրված նկարագրությունից, երկրորդ, մշակի դիրքորոշումից եւ կորձելա գերբից, եւ երեք, օգտագործվող յուրովի արդահայտություններից։ Եվ հստակ է լինում, թե երեք դասագարկի ջյուղեր, այսինքն հոգևոր վիճակներ են ներկայացված եւ յուրաքանչյուրի նկատմամբ յուրովի մոտեցում է ցուցաբերվում։ Եվ հիմա ասեմ, հունարեն օգտագործվող բառը յուրաքանչյուր դասագարկի, ջյուղեր, որոնք բդուղ չունեն, հաստատված են, բայց բդուղ չունեն, ջյուղեր, որոնք հաստատված են, բդուղ ունեն, եւ ջյուղեր, որոնք հաստատված չեն, ամեն մեկին յուրովի մոտեցում եւ առանձնահատուկ բարեր օգտագործե եւ շատ հստակ է։ Առաջին դասագարկին օգտագործե այիրի բարը, անոր վրաս հաստատված է, բայց բդուղ չունի, այիրի է, ոչ թե գդրել։ Դուք կարող եք ձեր աստվածաշնչերում գգդրեն չնչել եւ գողքը գդել, գրել գբարձրացնել։ Ութը հունարեն այս բարին այիրի բարին ուտը բացադրություն կա, ուտը, եթե լեքսիկոն ունեք, կարող եք ցրել, այիրի, լեքսիկոն, ուտը բացադրություն ունի, յոթն բարձրացնել, վերցնել, քուրքուրան, վերջինը գսե գդրել, եւ եթե այդ վերջին բառն արսերդեք, նկատի ունի այստեղից գդրել, այսինքն հասեի դեղափոխությունն էլ, եւ բոլորն ալ, ասի կարևոր է, թրագան իմաստունի մեջը։ Շատ հարուստ է հունարեն լեզուն եւ բացադրությունը, եւ բացասական եւ թրագան մոտեցումները շատ հստակ գրեն, ուտնել թրագան մոտեցում գցուցաբերեն, չձանդրաբերեմ ձեզ։ Ուրեմն այիրի, վերգը բարձրացնե, գմշագե, հոգնա։ Երկրորդ դասագարկին անոնք, որոնք որդադունգի վրա են, հաստատված են Քրիստոսի վրա եւ բդուղ են բերել, գսե հայրենի մեջ հիանալի է, գսե գմաքրե։ Անգլերեն քրեթե բոլոր թարգմանությունները գսե գգդրե, գեդե, որ սխալ է, չգանամ ամպարունը, կաթերի գսե, կաթերի, կաթարիզո պարենուկա, եւ որ ցեկետ աղոտ է գլվաս, եւ գմախրե, շատ գեղեցիկ բառունի այստեղը, ճուրով մակրության խորուրդն է, ճուրով մակրության խորուրդը։ Ուրեմն առաջին դասագարկին գոգնե, գբարձրացնե, երկրորդ դասագարկին, որ բդուղ գբերեն, գմախրե,
հաջորդ տասագարկին անոնք, որոնք գսեմ հստացում, առաջին տասագարկի ամբողջացումն է 6-րդի մեջ, որ գսե, եթե մեկին վրա հաստատված չէ, անիգա ջուղի մեզ թուրս ցկված ու չորցած է եւ գժողովեն զանոնք ու գրագը գնեն ու գայրեն։ Եվ ասոնց գիտես ինչ կօգտագործե։ Ev lithi para, որը նշանակում է թուրս նետել, թուրսի խավար նետել։ Ամբողջությամբ մի ուրիշ տասագարկն է, եւ գսե, եթե մեկի իմ վրա հաստատված չէ, առաջին երկու տասագարկերը հաստատված են, բայց մեկը, որ հաստատված չէ, անոնք գրագը գնել շատ հստակ է սիրեն։ Ուզեցի այս մեկը ծեր ուշադրության անցնեմ, որպեսի շփոթություն չունենք, որովհետեւ ասում են շատ խորունգ վարդապետական ճշմարտություններ կամ, եթե մեմը սխալ տեսակարնենք հոգևոր կյանքը, որովհետև մեծամասնությունը քրիստոնյաներուս, որով իրոք վրեսին ծնած են, Քրիստոսը դեր եւ փրկիչ թվարան, դագավին բդուղ չունեն, պիտի հիաստափած ասեն դուրս ելամ, ես չեմ կարող ապրել, ես դագավին բդուղ չունեմ, ուրեմն վերջից այդ պիտի գդրեվ թուժող կնեդե, ոչ սիրելներ, հոգ կդանի, այիրի, գնացինք առաջ, եւ Հուդան եւ անվանի քրիստոնյաների, այսինքն գրոնավորական ձուղագում հայտնվողների տասագարկը ոչ թե երկրորդ համարի վրա բարդինք հաստատել, այլ 6-րդ համարի երրորդ տասագարկը եւ Մատթեոս ավետարանի երրորդ գլխի 10-րդ համարում։ Այսա լսեմ եւ մեր հաջորդ փուլին անցնենք։ Այո, պիտի գործվին եւ գրագի մեջ նետվին բոլոր անոնք, որոնք երբեք Քրիստոսի վրա հաստատված չեն եղել եւ բնականաբար հոգեորաբես անբդուղ, այսինքն երրորդ տասագարկում են գտնվում։ Եվ նայեցեք, շատեր հավատում են, որ հոգեորաբես ոչ բդղափեր կյանքերը աստվածային անմիջական թադաստանին են ականատես լինելու։ Եվ այնպիսի մի դեղ են հասնում, որտեղ նույնիսկ գործնում են իրենց փրկությունը, Աստված կդրում է, փրկությունը կգործնցնես սկսեն։ Նման մտածելակերպ ունեցողները իրենց որդեգրած այս վարդապետությունը Մատթեոս 3:10-ի վրա են հիմնավորում։ Մատթեոս 3:10-ը նայեցեք ինչ կսե։ Մատթեոս 3:10-ը։ Ուտից կարդամ, ուրեմն աբաշխարության արժանավոր բդուղ բերեք, եւ մի խորիկ դուք ձեր ներսին, թե մենք մեզի հայր Աբրահամ ունինք, քանզի գսեմ ձեզի, թե Աստված կարող է այս քարերեն Աբրահամի որդիներ հանել։ Ալ հիմա գացինը ձարերուն արմատին ով կթրվի, ուստի ամեն ձար, որ բարի բդուղ չի բերեր, կգդրվի ու գրագը կցկվի։ Այս համարը ճշմարտություն է, բայց այս համարը կբերեմ, ասելով նե Հովանու դաստին երկուն գսե կգդրե, եւ բդուղ չի գա, հոսա բդուղ չի գա, եւ գրագը գցկե։ Չշփոթենք Մատթեոս ավետարանի 3:10-ի ձարը Հովանու դաստինգերորդ գլխի որդադունգի ջուղերի հետ։ Հիմա բացատրեմ։ Ձարը նշանակում է նկատի ունի, որև նայեցեք, որոնց ասավ այս խոսքը Հիսուս, Փարիսեցիներուն, խիստ գրոնավորականներուն, անոնք, որոնք կարծում են, որ իրենք վերջն են, մեզանից այն կողմ այլ հոգևորություն չկա, մենք գաքատմագետին ասանք, Հիսուս նրանց ասաց, ձարը նշանակում է նկատի ունի կյանքում հասունացած եւ ամբողջական հոգադարություն ստացած մատն է ներկայացնումով, բարդավոր էր բդուղ բերել, բայց չգար, հետևաբար գրագի մեջ է ցկվում։ Իսկ ջյուղը Հովանու 15:2-ի մեջ Քրիստոսի վրա հաստատված, պատվաստված մարդն է, ով դագավին որոշակի արգելքների պատճառով բդղափերության դարիքին չի ասել, եւ բարդիզբանը նկատելով այն, ամենայն զգուշությամբ զինք վեր է բարձրացնում Աիրի Քարիմը վրա, Ժայրիմը վրա գդարած է, ինչպես որ Բեթլեհեմում եւ Երուսաղեմում որդադունգի այքիները
Եվ այքեբաններ այդպես հոգ են դանում, ուրեմն այքեբայրն ու գուկա բարձմանը ամենայն կնկուշությամբ զինգվեր գբարձրացնե այդ ջուղերին, քարիմը վրա գտնե ժայռիմը վրա, Քրիստոսե ժայրը, որու վրա գբարգեցնեն արևի ճարակայտների վրա, արեքագը Քրիստոս բայցար արևի ներքո լույսի ներքո գբերե, ավելորդ եւ բդղապետության արգելք հանդիսացող ջուղերից զինգ ցերփ ազատում է, զինգ տաստիարագում է, զինգ կրթում է, ժամանակ է դրամատրում, բդղապետության համար լավագույն պայմաններն է ստեղծում եւ բդղադու դարձնում, նայեցեք Ոսորակյալ գսե, անոր ձեր մեջ, բարի կործ մը սկսավ, մինչև վերջ բիդի գադարած, մինչև որ բդուղը դամ, եթե ես Քրիստոսի վրա հաստատված եմ, Քրիստոս աստված բարդեզբանը մշակը, այնպես բիդի աշխատին վրա սոր, մինչև որ ես բդուղ դամ, չի գդրեր ինձ, եթե Քրիստոսի վրա հաստատված չեմ, դա ուրիշ բան է, երեք դասին կարող ենք դա մոտեցնել հուտան անվանի քրիստոնյաներ որոնք անունով են փարիսեցիներ սատուգեցիներ որոնք միայն անունով են աստված բաշտության գերբարանքում ունին բայց անոր զորություն ուրացած են անոնց համար է 6-րդ համար Հովանու 15-ը եւ այս ծարի օրինակը եւ ոչ թե այս թե որ պետք է մենք զգուշ լինենք երբ որ գճանանք բացադրությունն նամանավ այս բոլորից անտիմ օգտագործվող յուրաքանչյուր ջուղի համար օգտագործվող մշակման ծևի համար օգտագործվող թարերը ուրեմն այրի կաթերի եւ էվլիթի նշեք ձեզ մոտ եւ շատ օգտակար դիլա հիմա Հոգևոր բդղապետություն Հոգևոր բդղապետություն Գոսացիս 1:6 եւ 10 գարտամ Գսեցիր հավատքը որ Քրիստոս Հիսուսին վրա եւ այն սերը որ բոլոր սուրբերուն վրա ունի բդղապետ ըլալով գաջի Այն հույսի համար որ երկինքը կբախվի ցեզի համար որուն վրայով նախապես լսեցիք ավետարանին ճշմարտության խոսքով Ա Պետրոսում 1:23 նայեցեք ինչ կսե։ Նորեն ծնածը լալով ոչ թե ապագանացու սերմեն, հապա անապագանացու են աստուծո գենտանի եւ հավիտենական խոսկովը։ Գոսած 1:6-ի մեջ ավետարան տեսանք։ Ա Պետրոսում 1:23-ի մեջ խոսքը տեսանք։ Հավիտանտրամ։ Եվ Հովանու 15:7-ը, որի վրա սերդում եմ, ասել, եթե դուք իմ մեջս կենաք եւ իմ խոսքերս ձեր մեջ կենամ, ինչ որ ուզեք, պիտի խնդրեք ու պիտի լացեզի։ Եթե դուք իմ մեջս կենաք եւ իմ խոսքս ձեր մեջ, ինչ որ խնդրեք, պիտի լացեզի։ Աղոթքի պատասխան գուզեմ խոսքի մեջ մնամ որև երբ որ ես խոսքի մեջ եմ խոսքը իմ մեջս է ես խոսքի մեջն եմ նշանակում է որ խոսքով աստուծո գամքն եմ ճանաչել եւ երբ գաղոթեմ մի բան գխնդրեմ ըստ իր գամքի գաղոթեմ որովհետեւ իր խոսքը եւ գամքը ճանաչեցի եւ ինչ որ իր գամքի համապատասխան գաղոթեմ գդրվի ինձ Ինչու աղոթներ չեմ պատասխանում, որովհետև Աստուծո խոսքի համապատասխան եւ նրա գամքի համապատասխան չէ որ աղոթում եմ, այլ աղոթում եմ որպես արդասանություն կամ անկիր կամ ինչ սովորել եմ, ինչ որ է, բայց երբ որ Աստուծո խոսքի իմ խոսքը ծեր մեջ է, եւ ես ծեր մեջ, դուք իմ խոսքիս մեջ, ինչ որ խնդրեք միդլա։ Հիմա ըստ Աստուծո խոսքին այս 3 հատվածներին Հոգևոր բդղապետության փանալին քաղնիկը սկսմունքը ավետարանն է խոսքն է խոսքն է ուզում ես բդղապետ լինել հոգևոր կյանքում խոսքը
ճաշակիր, ինչու խոսքը, որովհետև խոսքը ըստ Պետրոս Արաքյալի, այն հունդն է, այն սերմն է, հունդը, որ իմ սրտիս և մտքիս մեջ է ծանվում գարտալիս, լսելիս, վարտաբետվելիս, խոսքը ծանվում է, և որպես ես ձարը բդղադու լինի, պետք է, որ այս հունդը ծանվի այս հողի մեջ, և է, որ հունդը գծանվի, ես բդղադու գլինեմ, ուրեմն հոգևոր բդղապերության պանալին հունդն է, խոսքն է, ավետարանն է։ Երբ ավետարանի հունդը մեր սրդում, մեր մտկում է ծանվում, առաջին բդուղը ինչ է լինում, հավատք, որին հաջորդում է սեր, սիրո բդուղը, և որպես արդյունք հույսի կամ հուսո բդուղն է ձլում, և այսպիսո մեր կյանքերը աջում և բդղապերում է, նայցեք, հերթական տունդեսեք, հավատք, հույս, սեր, գողոսած մեջ կտեսնենք, ձեր հավատքը, որ Քրիստոս Հիսուսի վրա, և այն սերը, որ փոլոր սուրբերուն վրա ունիք, բդղապերը լալով գաջի այն հույսի համար, որ երգինքը կբահվի ձեզի, որում վրա ու նախաբես լսեցիք, ավետարանի ճշմարտության խոսքովը, այս էր պատճառը, որի համար նախքան քարոզը սկսել է ձեզի քնահադեցի, ասված մեզ քնահադեցելով, դուք երանելի եք քնահադում և վարձահադույց եմ լինելու, որտեղ դուք ժամանակ դրամատրեցիք խոսքը ձեր մեջ ընդունելու, որևէ որ ես խոսքը կընդունիմ, որպես հունդ, իպիտի ծլի հավատք, հույս և սեր, ասկի ավելի ապանգա քրիստոնական, հավատք, որպեսի վստահիմ, սեր, որպեսի հաղորդակցիմ, հույս, որպեսի հաղթահարեմ, հավատք, հույս, սեր, այս էր գողոսացվոց եկեղեցվո հոգևոր բդղապերության պանալին և կախնիկը, ով էր գողոսացվոց եկեղեցվո ավետարանի չէ, հարցում, չէ, ավետա, բողոս Արաքյան, այո, շիտավ, կարոզետ, ով էր հովիվը, հովիվը, ով նաև ավետարանի չէ, Եբապրաս, այդպես կսեմ, Եբապրասը ավետարանիչ, Եբապրաս ավետարանիչ կսեմ, ավետարանիչ իշմարդը խոսկը ձեր մեջ կարոզեց կսեմ, Եբապրաս, ուրեմն, Եբապրաս ավետարանիչը, ավետարանն այս հունդը վերցրեց և սկսեց կարոզել, սորվեցնել, տաստիարագել, վարտաբետել, ծանել մարդկանց հավատացյալների սրդերում, և որպես արդյուն գողոսացվոց եկեղեցվոն հավատք, հույս և սիրո բդուղները իրենց կյանքերում ծրեց, ուրեմն, ուրեմն, այս պոլորը ասում եմ, որպես այս մեկը հաստատեմ, հոգևոր բդղապերությունը բադահագանությամբ չէ, որ դեղի է ունենում, այլ ձրակրված, ձրակրված գործողությամբ, հոգևոր բդղապերությունը բադահագանությամբ չէ, որ դեղի է ունենում, սիրելի եղբայրներ, քուրեր, այլ ձրակրված գործողությամբ, նորից շեշտեմ, ավետարանը և ավետարանի չիմը համագործակցությամբ է իրականանում, կամ ավետարանը և վարդաբետիմը, ավետարանը հովիվիմը, ավետարանը և կարոզիչը, ով որ է, անունը թիր, բայց հունդը ես էր մնացան է հարգավոր, ավետարանիչը, կարոզիչը, հովիվը, ով որ է, կիտակցել, ով իր գոչմանը, ավետարանի ճշմարտության հունցն է սկսում ծանել է իր ժամանակին, հողը իր բդուղն է դալիս, մի խոսքով հոգևոր բդղապերությունը սերտ համակործակցություն է բանչում, ոչ թե փրկությունը, այլ բդղապերությունը, և ասոր վար օրինակը բողոս Արաքյալ գպերը առաջին գորնթացիս 3-6 մեջ կսեմ, բողոսը դնգում է, աբողոսը չուր է դալիս հոգետան և աստված աջեցնում է, երբ ես գդնգեմ, երբ գծանես, երբ չուր գուդաս, երբ հոգ կդանիս,
անբաճար աստված բիդի աջեցնե։ Այս ես սկսվում կա։ Եթե Քրիստոսի վրա հաստատվեցիր, եթե քարոզեցի, աբաշխարեցիր, Քրիստոսի վրա հաստատվեցիր, հոգնարվեց, այրի, հոգնարվիլ, խնամել, չրել, անպայման աստված պիտի աջեցնե։ Դարիների հոգևոր փորձառությունումս, գնալով այս մեկը ավելի լավ եմ հասկանում և համոզվում, թե անհատական հոգևոր բդղապերության առաջին խնամակալը Արթուր եղբայրով է վերջացավ։ Ես եմ։ Հոգևոր բդղապերությանս անհատական առաջին խնամակալը հովից առաջ ես եմ իմ խնամակալը։ Եվ այսօր վրա օրինակ մոնինք։ Դարիներով կարող եմ եկեղեցի հաջախել, լսել, ընթերցել, աշագերտվել, վարդապետվել և այլն, եթե այդ բոլորը իմ ամենօրյա կյանքումս չգիրարեմ, դաս մնալով անբդուղ պիտի լինեմ։ Ֆիլիպեցիս 4:9-ն էս է, բոսարակյալ ինչ կսե, Ֆիլիպեցվոց հավատացյալներուն, շատ գեղեցիկ է։ Ինչ որ սորվեցաք, ուստացաք, եւ լսեցիք, ու տեսաք իմ վրա ձայն, արեք, ձայն գործի դրեք, դուք պիտենեք, ոչ թե ես գցանեմ, հոգ կդանիմ, լավակույնս կնեմ, բայց ես պիտի այդ բոլորը գործնականի վերածեմ։ Ֆիլիպեցի 2:12, ահով ու թողով անցերնուտ փրկությունը ապրեցեք կսե պնակիրը, գամ ձեր փրկության վրա, քանի փրկվեցիք, հիմա գործի դրեք ձեր փրկությունը, ապրեցեք ձեր փրկությունը, ես պիտի անեմ։ Ինչու համար եկեղեցիներում այսօր, բազում եկեղեցիներում 25, 30, 40 տարվա հավատացյալներ կա, բայց նայում ես կյանքին, ասում ես, մարդը հոգևոր է, թե ոչ, դագավին խաղ մգա, մեկ մգա, բդուղները չես տեսնի, խաղողի ողկուզը կամ այդ խաղողի բդուղները որտեղ է, պիտի մանկաս որ տեսնես մի հատիկ խաղող։ Ինչու, գիտեք, որովհետև միայն լսում, այսինքն միայն միտքս եմ ամփարել սրդիս և առօրյա կյանքիս մեջ չեմ գործադրել։ Դրա համար սիրելիներ, քրիստոնեությունը գործնական կյանք է, քրիստոնեությունը գործնական կյանք է, եթե ուզում ես լինել բդղադու քրիստոնյա, պիտի ապրիս։ Անհամար երկեցինք, որքան մոդենամ, որքան հաղորդագից լինեմ, որքան հես մոդենալը չանք գուզե, եվ բդղապեր գրինեմ, Հիսուսի հետ գսե հոգևոր պարձունքին, հոգևոր բարձր մագարտակի բդղապերության աճման հասակին հասնելու համար, ըստ Մատթեոս 5-րդ գլխի, Հիսուսի հետ լերը բարձրանալ է հարգավոր։ Նայեցեք Մատթեոս 5-ի մեջ, տեսնելով ժողովուրդը, լերը ելավ, գսե Հիսուս, իր աշակերտներն ա, ու սկսե քովը քացին, բնակերի գրեն, չէ, իր աշակերտն ա, գսե իր աշակերտները անոր հետ լերը բարձրացան, որպեսի Հիսուսի մոտ լինեմ, բդղադու վիճակում լինեմ, Հիսուսի հետ պետք է ես ալ բարձրանամ լերը, բարձրանամ, աշխատանք կենթադրե, որպեսի Քրիստոսի թեմքը տեսնեմ, Քրիստոսի գեղեցկությունը, Քրիստոսի փառքը, նրան ճանաչեմ, նրան հասկանամ, եւ այդ ճանաչումը բդուղ մնե հոգևոր։ Այսօր գեղեցիկ պատկեր, այս 2 օր առաջ Նորվեգիա,
երգիր, Նորվեգ, փորակրոմը գա քանդակակործ, շատ հայտնի, անունը, Թոլո, եւ բամ մորացա, Թոլո է գարձը, մոտը սունիմ, ուդա մետ է գետաքրեցես, շատ հայտնի քանդակակործ է, Նորվեգիայի հրաբարագում, Արցան, գարձեմ հրաբարագում բիդրինի, չի շպոտվի, բայդ Նորվեգիայում եմ, հրաբարագմը, որտեղ Քրիստոս արցանն է փորագրել, եւ այսպես է, արցանը փորագրած է այնպիսի դեսքով, որ Հիսուս ձունգի է գած, եւ մարդու, մեր պտեն, բնական մարդու հասակի մեծ արցանն է, Գեցեմանի բարձում է եւ այսպես աղոթք է անում եւ Հիսուսը իր գլխին այդ վերարգուն գլխարկը ունի եւ գլխարկը ծածկած է այսպես է գլխարկը այսպես ծածկված է դեմքը ձունգի եկած այդ արցանի գողքը ցուցանակը մգա գիտեք ինչ գրված է վրան փորակրիչը գրած է եթե գուզես Հիսուսի դեմքը դեսնել կե անոր ոտկերուն արչև խոնարիս, որև միան թե այսպես խոնարելով իր արչ, գնաս իր թեմքը դեսնել, որև այսպես կլխար գտար, պետք է ձրիս, որ իր թեմքը դեսնես, վերևի չես կարող դեսնել, Հիսուն չեն կարող վերևից դեսնել, պետք է խոնարիմ, եւ իշտ այս խոնարության բդուղը, այնքան խորպաներ կա այսօր մեջ, եւ խորթավոր արձանը, որպեսզի Հիսուսին թեմքը դեսնեմ, պետք է խոնարիմ, եւ այս խոնարության բդուղն է, Փրկությունը կործե գսե։ Նույթե որ սերդում ենք սիրելներ, ոչ թե ինչպես շատեր, փրկությունս գործընցնելու կամ փրկությունս ապահովելու մասին է շեշտը։ Հովանու 15-ը բդղապետ, ով բդղությունը կգդրե, որ փրկությունը կգործընցնե, ով Նրա մասին չէ սիրելներ։ Շատ ավելի խորուն բան կտեսնեմ ես։ Հոգևոր բդղափերությունը ցույց կտա, որ ես Քրիստոսի մեջ արմատացած եմ։ Եվ Քրիստոսի նպատակը, Աստծո մշակի նպատակը այն է, որ իր զավակները, անոնք, որոնք իր վրա կհաստատվին, ոչ թե գդրե, թրթե, գրագնե, փրկությունը, այլ գուզե, որ մենք իր վրա հաստատվինք, արմատանանք, ոչ թե փրկությունը գործընցնելու կամ ապահովելու մասին, այլ հոգևոր օգտավետության մասին է։ Հոգևոր օգտավետության, հոգևորապես բդղափերության, Աստծուն եւ մարդկանց ծառայելու միտքը գա այստեղ։ Մեր իմ Քրիստոսի թագավորությունը իմ դեղս գտնելու մասին է։ Որտեղ եմ ես հարմարվում Քրիստոսի թագավորությունում, ինչպես կուզի Աստված ինձ օգտագործել, բդղափերությունը դրա համար է, որպեսզի հայտնաբերեմ Աստուծո ծրագիրը, իմ անհատական կյանքիս համար։ Այս է, որ Աստված Քրիստոս գմշագի ինձ, որպեսի ես ճանչնամ ինչ է Աստուծո նպատակը իմ կյանքիս համար։ Գիտեք, ամեն մեկուս համար Աստված նպատակ ունի սիրելներ։ Ան նպատակ հավատացյալ չի գա։ Եթե փրկված ես, հոգին վկայություն է տալիս քեզ, ուրեմն Աստված քեզ, քույրս, եղբայրս, բադանի, մանուկ, դարեց, Աստված նպատակ ունի քեզ համար, եւ ճիշտ այս է, որ Քրիստոս կուզե, որ գողնեից, որպես ես հասկնամ իմ նպատակս Քրիստոսի թագավորության մեջ, որպեսի փրկագործության նպատակը հասկնամ, ինչու համար ինձ փրկեց Տերը, բարձրվես, որպեսի թժողքից ազատված լինեմ, դա գա, ամեն, բայց ոչ միայն նրա համար, ավելին գուզե տալ Տերը մեզի, ինձ փրկեց, ոչ թե միայն որպեսի թժողքից ազատված լինեմ, այլ որպեսի թժողքից ուրիշներին ազատման միջոցալ լինեմ,
Եվ քերակույն Աստված կուզե որ մեր յանքերում նա, մեր բդղապերությամբ, մեր օկտավետությամբ նա փարավորվի։ Կսե այսպիսով հայրը փարավորվեցավ, որովհետև կամ որպեսի դուք բդուղ փերեք։ Հայրը փարավորվեցավ, որպեսի աշխար դեսնեն, նորից շեշտեմ, թե Աստված ինչ կարող է անել մեղավոր մարդումը կյանքում, մեռած մեղքերի և հանցանքների մեջ, մեռած մարդում, Աստված ինչպես կարող է նրա մեջից օգտավերություն դուրս անել, նպատակ, ծրագիր, օգտակարություն, բդղապետություն, և Աստված կփարավորվի հեթանոսների մեջ, ոչ թե ըստ Հռոմեացի երկրորդ գլխում գսե, այս պատճառով Աստծո ամգա հայոյվի հեթանոսների մեջ, այլ որպեսի հայրը փարավորվի։ Առանց բդղապետության, սիրելներ, ոչ թե փրկությունս եմ գործնում, գրեք ինչ կգործնեմ, գործնում եմ իմ բիդանելիությունս քրիստոնեական գյանքում։ Այստեղ փրկություն գործընծնելու մասին բան չեմ տեսնում, այլ տեսնում եմ, ինչ կարող ես, փրկված ես, այո, բայց կգործընծնես այդ թանկ ժամանակը, դարիներդ, որով Աստված կարող էր քեզ օգտավետ դարձնել, երբ որ դու բդղապետ չես, երբ որ խոսքի վրա չես հաստատի, երբ որ չես կար, դու կգործընծնես ոչ թե փրկությունդ, այլ քո օգտավետությունը Քրիստոսի եկեղեցում։ Հավատացյալ իր փրկությունը գործընծնե, սրա մասին չեմ խոսալու, սա ուրիշ նյութ է։ Այս հատվածը չեմ բերեր այդ նյութի համար մեկնություն տալ, դրա մասին չէ խոսքը, այլ գործնում իմ բիդանելությունը Քրիստոսի եկեղեցում։ Մի ճշմարտունես եւ ավարտենք։ Հոգևոր բդղապետություն ունի իր դարբեր բդուղները։ Յուրաքանչյուր ձարի տեսակ ունի իր տեսակի բդուղը։ Շատ բարձ բնության մեջ այդպես է, նույնն է Քրիստոսի եկեղեցում։ Ոմանց կսե վարդապետներ, ոմանց հովիվներ, ոմանց եկեղեցական ծառայությունը, հինգ պաշտոններ կան, առաջին Կորինթացից 12-րդ գլխում էլ կա ինը պաշտոնները, ինը պաշտոն, եթե չեմ սխալ, կարծեմ ինը կամ ինչ որ է, բարքևներու շարքը, ինչ որ է, սխալ չասեմ, բայց այնտեղ նշված է բարքևները, տարբեր բդուղներ են ասենք, տարբեր ծառ ունի, տարբեր բդուղ։ Աստված երբ է, ասս խնդրում եմ լսենք, Աստված երբեք քեզանից պիտի չակնգալ է այնպիսի մի բդուղ, որով մյուս ձարը ունի։ Դու այս տեսակի ձար ես, այս տեսակի բդուղ ուդաս, մյուսը ուրիշ տեսակ ձար է, Քրիստոսի բարդեզում ուրիշ տեսակ բդուղ պիտի տա։ Երբեք չփորձեմ նմանվել կամ ընդօրինակել ուրիշ ձարի բդուղը։ Եղիր այն ծարի տեսակը, որով դու ծնվել ես, դնգվել ես և ստեղծվել ես, ապրիր այն նպատակի համար, որով Աստված քեզ է կանչել, և մինա էր մյուս ծարերուն։ Աստված քեզ իր բարդեզում է դնգել, եկեղեցում է դրել, և քեզ տվել է որոշակ յուրովի խառնուրդը, նկարագիրը, բդուղի տեսակ համհոտը, և մի փորձեր նորի չեշտում եմ ուրիշ ծարի համն ու հոդը վերցնել, ամեն մեկդ յուրահադուգենք եւ եկ։ Մարիամ քույրնալ չէ, իր յուրահադուկ համն ու հոդը, ամեն մեկը սիրենել, ամեն մեկս պետք ենք Քրիստոսի եկեղեցում, ամեն մեկս պետք ենք Քրիստոսի եկեղեցում, անհրաժեշտ ենք։ Չի փորձեմ լինել, որովհետև որ գրեք, երբ որ գսկսիմ փորձեր գդարել այդ ծարի բդուղի համհոդը դալ, նմանվել այդ ծարին, ես գրեք ուր պիտի հանգիմ, հոգեջնշվածության,
Harna șepotutian, bidi dărtmim, bidi țahorim vorov, de vorbe, dar zare cem, bidi să, ev bidi, hi asta putiun araceana gheanchis meci. Բայց եթե գաբրիմ այն գոչումի համաբադասխան, այն բդուղի համնոհոդ ու գուդան, որով ես դնգվել եմ, ես քոհունագություն կունենամ։ Խնձորենին երբեք չի պայքարիր, որ նարին չտա։ Խնձորենի գուդա։ Ինչ բդուղ, որ Աստված քեզ տվել է, այդ բդուղով գոհ լինեմ։ Եկ շատ աջախ նաև այս ալգա, շատ աջախ այս մեկն ալգա, որ այո, Քրիստոսի բարդեզում ձար մնեմ, բայց դագավին բդուղ չունեմ և սպասում եմ, որ բդուղ դա, եվ որ բդուղ դագավին չգա, սկսում եմ ինքզինքը սկորցնել և գասկացներ կսկսի գալ իմ մտքիս մեջ։ Հագոպոս արաքյալ օգնության գասնի նման ծարերում, նման հոգևոր վիճակ ունեցողներուն և գոգնեսելով հետևյալը, Հագոպոս 5:7-8, բդղապերության ուշացման համար։ Ուստի համբերող եղեք, եղբայրներ, մինչև դերոջը քալ ուստը, ահա երկրագործը կսպասե երկրին բադվագան բդուղին, անոր համար համբերելով մինչև առաջին ու վերջին անցրևը առնե։ Դու կալ համբերություն ունեցեք, սրդերնիդ հաստատ բռնեցեք, վասնզի դերոջը քալ ուստը մոտ և գպատ։ Կշարունակի, այսինքն ասեմ, միտքը գա շատ կարևոր, համբերելով կսպասե մինչև առաջին և վերջին անցրևը բդուղը։ Բայց երբ դագավին բդուղ չունի այս ձարը, այս հավատացյալը, որ Քրիստոսի վրա հաստատված է, դիրոջն է, բայց դագավին բդուղ չի նկատվում, չի նշանակում, որ ան բդղադու ձար է, մեջը քործ է կատարվում, արմատները խորանում են, շուտով ձիլ բիտա, չուրն է ստանում, խոսկն է ստանում, հաղորդակցություն է ունում, հողի, այդ գործողությունն է կատարվում, մինչ տակավին բդուղ չկա, բայց իր մեջ բդղապերության ներգործողությունն է կատարվում, մինչև որ բդուղը դա։ Առնվազն 5 տեսակի բդուղներ կան, որոք բդուղ փարով են արձանագրվել Աստծո խոսքի մեջ, որպես բդուղ։ 5-ը դա առաքցրեն ուշադրության անցնեմ և անցնիմ առաջ սիրելներ։ Հավանաբար առաջին և գլխավոր բդուղը սիրո բդուղն է։ Ըստ Հովաննու ավետարան 15, անդեղ գրեսնենք սիրո բդուղը, եթե գարտանք 7-17 համարները, անի գրեսնենք, և 17-րդ համար ասի գսե, ասիկա գբատվիրենք ձեզ, որ մեկս մեկ սիրենք, ուրիշ տեղ մը գսե, այսպես մի դիկիտնան, որ իմ աշակերտներս է, եթե իրար վրա սեր ունենակ։ Այսպիսով պիտի ճանչնան ձեզ, որ դուք ձարեր եք բդղադու, երբ որ սիրո բդուղը կտեսնեն, ուրեմն ասիկա Քրիստոսի բարդեզում ձարն եմ, ուրեմն սիրո բդուղն եմ։ Այս սիրուց փխում է գուտ և ողորմություն, որը ամփոփվում և արդահայտվում է ավետարանչության գործողությամբ, այսեն վգայել, ավետարանել, որև դե սեր չունենամ, գուտ և ողորմություն չի լինի։ Եվ առանց գուտ և ողորմություն ունենալու մեղավոր մարդկանց կյանք չեմ կարող ավետարանել։ Ուրեմն սերը, գուտ ողորմություն, ավետարանչության բարքևը։ Հրոմեացիս 1:13,
dasne yerekin mech kgartam sagayn chem uzer vor chkitnak yegparner vor shat ankam uzetsi tsezikal yev minchev ima arkilvetsa vor besi tser mech al badugma unenam inchpes urish hetanusterum mech al bosarakial sirov gutov vormutyam letsvatser romiatsvots Համար եւ գսեք ուզեմ ոն բդուղ ունենալ ավիդարանչության բդուղ ունեսալ հոգիներ փրկության բդուղն է եւ որ գվգայեմ հոգի մը գաբ աշխարը մեղավոր մը գաբ աշխարը հայրիկս գաբ աշխարը մայրիկս գաբ աշխարը զավակս գաբ աշխարը դուստրս գաբ աշխարը օրեխբարձ գամ որևէ մեկը գաբ աշխարը ինձ համար բդուղ է գողովիս մեջ մի հատ բդուղ երգնքում Ավետարանչության բդուղ, հոգիների փրկության բդուղը, Արագած 11:30-ի մեջ կսե, Արագած 11:30 կսե, արդարին բդուղը գենաց զար է, ու հոգիներ վաստագողը իմաստուն է, արդարի բդուղը գենյանքի զար է, որու վրա բդուղներ կան, հոգիներ կան, Cred că șadier care este dană în danegan negar nerunin, zare, cheretic, evran o acnergan, pocri și ctaiev, unde hori e por negar, mai rigi, hai rigi, zava, negar ner, zare, pe vran, et negar neregan, băduner nenanog. Hai rigă, mai rigă, amusnațan, băduunețan, e tornic nerunețan, tornic nerunețan, vezi, ne da digri, et zare, băduune, nici pe sor fizica gan, gian cum bădu, apram guzer, Fizica gam bădugă, vor meci, vor micioț obidicar, azg serunt, Israel și o vârtă, nu imbes, hoche vor abes, meng bet că un angai țară. Urem artarin bădugă, genat sare, vor vrea hochiner, vastagvați, hochiner gam, evadi ima sutian zare. Urem aracine, avedar în ciuțian bădugă. E grot. Aracine ser, gut vor mutiun, avedar în ciuțian, hochiner vastagit, e rotă, dalu. Բդուղը Ռոմեացիս 15:28-ի մեջ կտեսնենք Ռոմեացիս 15:28 Շատ համով բդուղ մնեսա ըստ Պողոս Արաքյալի եւ գսե Ուրեմն ասիգա գադարելով ու գնքելով անոնց այս բդուղը ձեզ մե սպանիա բիդանցնիմ Գիտեմ թե իմ ցեզի քալու ադենես Քրիստոսին ավիդրան լեցուն օրտություներով բիդիկամ եւ որ ավելի վերեն կգարտան հոն գրեսեմ բողոս արակել կսե եւ որ կամ ցեզի նյութական տրամ դոլար եվրո արդաշադում իմ ոնց տրամ է ուրիշ բան հա եվրոյա տրամ կսե նյութական փերեք որպես բդուղ Եվ ցեզ մե Իսպանիա բիդանցնիմ, գիտեք որ ցեր այս բդուղը լեցուն օրտնություններով պիտի վերադարձնես։ Ուրեմն դալը, եւ գաշխադիմ, ջագդի քրդինկով, նյութական գվաստագիմ, շապտականը սկստանամ, իմ աշխատավարձը սկստանամ, եւ դիրոջը գուդամ, դերոջը կորձին գուդամ, դա բդուղումն է։ Որով այդ կումարը գոգտակործվի, դերոջը կործի մեջ, թերթիկ, եգեղեցի, ծարայողներ, ինչ որ է, անոնք կծարայեն, գվգայեն, գավեդարանեն, գվարդաբեդեն, գկարոզեն, գոգնեն, գերտան, և հոգիներ գշային, որդև թունդվիր։ Չորորդը, Փիլիպեցիս 4:17-ն ալգարտամ այս ուղությամ, Փիլիպեցիս 4:17-ը գսե, ոչ թե ես դուրք կպնդրեմ, հաբա բդուղ կպնդրեմ, որ ձեր հաշվի վրա ավելնա։ Եվ որ գուդանք սրեն ես նամակ, եվ որ կանցանակի մեջ կտնեմ ես իմ լումամ, եվ որ անդամական դարեգան նվիրատվության ծրարի մեջ կտնեմ, եվ գուդամ եգեղեցին դերոչը գուդամ, անիկա բդումն է, որ իմ հաշվիս կավելնա։ Ոչ թե իմ հաշվես կբաքսի, այլ իմ հաշվիս վրա կավելնա։ Եվ հավատքով գուդամ դիրոջս։ Հինգերորդ բդուղը, թե չորրորդ, ինչ որ է Բաշտամունքի բդուղն է։ Եբրայեցիս 13:15, Եբրայեցիս 13,
dasningi mech ka antibing as bdugin bashtamunki parapanutyan bdugin yepraitsis 13 dasnim usti anor serkov amenanen astutzo ortnutyan badarak gmadutsanem aisinkam mer shertunknerun bduga Voronc ir anune gătavanin, e for de roce dunugu ca mai se ere gomengigam, e bașteting, ortneting, ierketing, carozeting, lăse, ai bașta muncă, mer șertung nerum, băduhă, ai parapanuțiună, băduhă, băne, bădu, vor de roce gherta, e deră, ai băduhă găverțăne, e gâgeașa ghe. Inci hamov, ierketsoutuner, inci hamov bașta muncă, inci hamov Batcam vor im zavagă scarozet, inci hamover, ai cuir, ai joovurt, ai iercea humpă, vor ieri în șertunc neru, bădugă de vin, bădugă. Vomang, bașta munchi, ierkeță o tiună, a ochi pagină, scăspnagan hadvațneră, vomang, angare vor gahamaren. Nețec, să calcească în ang, voște, Uzum e irkal, pait ușațar, ce stați veți. Nărânț masin ce hoscă de ortnezi ring. Pait anul vor nu nis nergaim, pait ce n ierker, ierker anul, berțunen, e mi-a șertut ningă, ce n ierker, ce n aoter, șertut nerum bădugă, dăvați ce n lini. Am zis, e vorba așa un chiu cang, mi-a șertut nerum bădugă dang. Ierkeng, parapaneng, aoteng, astăzi în parținațan, parapanutian, e ortner cu tiun turstohka. Urma să gaie, bădugă mâne, ce ești șertuc nerum bădugă. Ha, ciort bădugă, hocvuin bădugă ne. Ca dați sin căsan iergu polor să-l chideng. Ser, hândutiun, hoagutiun, Hamperutiun, gam iergan mădutiun, kahtsrutiun, parutiun, havadarmutiun, jujgalutiun, iev. Hokvuin bădua, iev por surpokin im mecese, gânner corze, ai spolora im gankes, tursuka, dramarus sera, iev por Hristos în mecem, a siro bădua, găsirem, diroci sirov. Ha utiununim, iergain abidem, kahtsrem, hamov hodovem, havadarimem, jujgalem, cem gosun srei, dere daur ais bădugă, ais mec bădugă, iot arper hamuni, și at hamov ais bădugă. Կաղադացի սին 22 և վերջինը սենք գողոսացիս մեկ դաս և ավարդեցինք սիրենը, գողոսացիս մեկ դասի մեջ ուրիշ բդուղ մգանտրին, որը առակյալը գսե պարի քործերու բդուղն է, գողոսացիս մեկ դասը, Որբեսի դուք դերոճը արժանի գերբով կալեք և ամեն բանի մեջ զինք հաջեցնեք, պարի քործերով բդղա պերիք Ու աջիկ աստուծո գիտությունով, Փարի կործերով բդղապերիլ, Փարի կործունել, Փարի կործունել, Փարի կործությունը փրկա կործության ապացույցն ու արդյունքն է, Փարի կործունել, գարոդյալիմը օգնել, Աստված քեզի կործի աջակցություն գուտա, նյութական մգուտա և տունալ քու հերթիդ Pari corț mă gânesc, asor gocnesc, iehpor mă gocnesc, croci gocnesc. Ai sunt dani, găse, nah, havat ki indanikin. Ai sunt ca meng havat ki indanik mâneng. Unink iehpar ner cuire, dar pe tasagar ki, nu ta gan ket nivra. Harust, nu ta bes ahkat, micia, dar pe, iba te asfat schez, nu ta bes ort nume. Pari corț mă are. Voci mi-a nu ta gan i-am arsrener. Ai, Օգնություն մը ինչ տեսակ որ ուզե լինի Փարի կործ կարողանում եմ Փարի կործ անել դա բդուղ մնա որ քու գողովիտ վրա ավելցավ Փարի կործության բդուղը
dalu bădugă, bașta munchi bădug, hochi mășaiță bădug, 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 sepetă de țvețau, gomă le țvețau. Ei văd polora de roce arce vidită ne musim ov der, aș polora ches. Inzi tak mă dur, dera tak mă guda, aș tak gahanem, ei văd al irvot gero arace gătănem. Ինչ քերեցիկ է հոգևոր կյանքը սիրելներ։ Այս է բդղապերության օրտնությունը, որ մենք կարող ենք վայելել մեր կյանքում, բայց այս բոլորի հիմքը ավետարանի վրա, Քրիստոսի վրա հաստատվիլ, անոր խնամակալության ենթարկվիլ, և նայեցեք Աստված ինչ պիտեն է մեզ։ 6-7 տարբեր տեսակ բդուղներու մասին տեսանք եղբայրներ քույրեր։ Եթե այս կամ այն բդուղը չունիս կյանքիդ մեջ, բայց մույս տեսակ բդուղ ունիս, կամ մեկ տեսակ ունիս ասոնցն է, պարտուր դիրոջ, որ նպատակին ծառայում ես։ Իր ժամանակին միգուցե մյուս տեսակի բդուղներն ալ կունենաս, որև երկնքում մենք կանտիմինք ծարիմը, որը վերակար 12 տեսակ բդուղ։ Երգնքում ձարմը գա 12 տեսակ բդուղ գար, ամեն ամիս իր տեսակ բդուղը գուտար։ Թող այդ ձարին նմանվենք, ամեն ամիս, ամեն ժամանակ իմ կյանքիս մեջ դարբեր բդուղ մի երևի, բայց բդուղ մի երևի։ Հնարավոր է այս բոլոր բդուղները լինեն իմ կյանքիս վրա, ձարիս վրա, կամ մի տեսակը, եմ մնացածը հետո գուքա։ Դերը շնորհքն է, այնպես ասիներ, զիրար կաչալերենք, ինչ բդու բարքև որ ունիս, կաչալերեմ կես, կաչալեր իր ինձ, որը մենք կարիքն ունենք իրար կաչալերության, իրար օգնելու և մեկս մեկ այսպես, եթե այսպես լինի, ամպոջ եգեղեցի ընտանիքը բարդեզմը պիտի լինի տարբեր տեսակ բդուներով, և այս տեղ ներս մտնողը պիտի ապշի, որ բդու այս բդուղից ուտեմ, այս բդուղեն ուտեմ, այս բդուղից ուտեմ, համով, հոդով եկեղեցի այս եկեղեցին, այս բարդեզը։ Եվ Աստված կպարավորվի, մեր նպատակին ծառայած կլինենք, եկեք սիրելիներ, ոտնգած աղոթենք։